Ինչ էր պետք դավաճաններին։ Դավաճաններին պետք էր, որ ազգի նվիրյալների մի հոտ շերտ արանքից դուրս գա։ Ահա թե ինչու ռազմաստրատեգիական միջոցներ ձեռք չէին առնում մսաղացը կանխելու համար։ Դավաճաններին պետք էր զինվորի մեջ ներդնել մոբիլիզացիոն ուժերի թռնող կերպար։ Ահա թե ինչու կապի միջոցներ ու քարտեզներ չկային։ Դավաճաններին պետք էր, որ ժամկետային զինծառայողը իրեն մենակ զգա մարտի դաշտում։ Ահա թե նաև ինչու կան անհայտ կորածներ։ Դավաճանին պետք էր ստեղծել բողոքի ալիք, ահա թե ինչու, ով երբ ուզում հետ էր քաշվում մարտի դաշտից ու հիմա էլ զին դատախազությունն է կապիկություններ անում շատերի հանդեպ։ Դավաճաններին պետք էր, որ ինֆորմացիոն դաշտը օրակարգային հարցերից շեղվի և բլոկադայի ենթարկի ամեն բան, նաև պատերազմական հերոսապատումներն ու սխրագործությունները։ Դավաճաններին պետք էր, որ իր տվածից ավելին անցնի թուրքին խոսելու տեղ կունենա ու մանիպուլյացիայի կդիմի ինչին, որ ականատես ենք հիմա և հանուն ինչի ընկավ Շուշին։ Էլի շատ պետք էր կային, որ արվեցին ցավոք։ Հետգրություն, 5-րդ սերնդի պատերազմում չմոռանանք, որ ունեինք համարժեք գործող դավաճաններ։ Հետգրություն, փառք հերոսներին հաղթելու ենք։ Գրառումը իր Facebook-յան էջում տեղադրել էր դերասան Գնել Սարգսյանը։ Երակոմ հայտարարության հերթական կոպիտ խախտումը Մոսկվայի ու Բաքվի կողմից։ Այսօր քարվաճարի շրջանը ըստ Երակոմ համաձայնագրի հանձնվել է Ադրբեջանի։ Փակվել է Սոտք Արցախ ճանապարհը։ Նույնիսկ դարպաս են դրել այդ ճանապարհին։ Այդպիսով տեղի է ունեցել Երակոմ հայտարարության հերթական կոպիտ խախտումը, ըստ որի պետք է տեղի ունենա հաղորդակցությունների ապաշրջափակում, որի համար պատասխանատու են այն ստորագրած երեք կողմերը, տվյալ դեպքում հայկական ուժերի դուրս բերումից հետո Բաքուն և Մոսկվան։ Սակայն այդ ճանապարհի անվտանգությունը ապահովելու փոխարեն նրանք փակել են այն։ ԲՀԿ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը այս կապակցությամբ գրել է, որ հայրենիքի դարպասները փակվեցին։ Նման բովանդակության գրառումներ են ցանցերում ու ԶԼՄ-ներում։ ԲՀԿ խմբակցությունը պատրաստվում է որպես Հայաստանի Հանրապետության ներկայացուցչական մարմնի երկրորդ ուժ դատապարտել այս կոպիտ խախտումը և դիմել Մոսկվային ու Բաքվին ճանապարհը ապաշրջափակելու և ազատ և անվտանգ հաղորդակցություն ապահովելու համար։ Հայաստանի պետական մարմինները, այլ քաղաքական ուժերը, հասարակական ու իրավապաշտպան կազմակերպությունները պատրաստվում են անել նույնը։ Ապոկալիպտիկ բնույթի գրառումներից ու հայտարարություններից ազատ ժամանակ, թե հայրենիքի դարպասները բացելը ոչ մեկին չի հետաքրքրում։ Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարել է, որ լավ նախադրյալներ են ստեղծվում Արցախյան հակամարտությունը երկու ժողովուրդների շահերը հաշվի առնելով լուծելու համար։ Թե ինչն է Ռուսաստանի Դաշնության նախագահին տալիս այդպիսի հայտարարության կամ եզրակացության հիմք, դեռևս պարզ չէ։ Խոսքը իհարկե նախադրյալների մասին չէ, այլ երկու ժողովուրդների շահերի, որովհետև նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրում ադրբեջանական շահերը բավականին հստակ ու տեսանելի են։ Իսկ ահա հայկական շահը կարծես թե լոկայն է, որ պատերազմը դադարել է ոչ թե ամբողջ Արցախի կորստով, այլ մի մասի պահպանմամբ։ Եթե Ռուսաստանի Դաշնության նախագահը նկատի ունի այդ շահը, ապա իհարկե երկուստեք շահերն առկա են, սակայն խոսել այդ մասին որպես շահ, այն էլ լինելով այդ շահագիր ժողովրդի ռազմավարական դաշնակից, ըստ էության ցինիզմ է։ Այլ հարց է, թե Պուտինը գիտե էլի ինչ-որ բան, որ իր շահի մասին դեռ չգիտե հայ ժողովուրդը։ Այդ դեպքում հարց է առաջանում, այդպես էլ կմնա հայ ժողովուրդը առանց իմանալու, թե ինչ-որ մի օր կիմանա այդ մասին։ Իրավիճակը, իհարկե, չափազանց լուրջ, վտանգավոր և ողբերգական է այդ ամենի մասին հեգնական խոսելու համար։ Բանն այն է, որ այսօր իսկապես դրված է հայ ժողովրդի շահի խնդիր, որովհետև նոյեմբերի 9-ի համաձայնագրում նկատելի է գործնականում բոլորի շահը հայ ժողովրդից, հայկական շահից բացի։ Կրկնենք, եթե մենք այդ շահը հասկացությանը մոտենում ենք պրագմատիկ, ոչ թե ցինիկ դիրքավորումով։ Նոյեմբերի 9-ի համատեքստում շատ պարզ է, թե ինչ են շահել կամ ստացել Ադրբեջանը և Թուրքիան, Ռուսաստանը, անգամ Իրանն ու Մինսկի խմբի համանախագահ երկրները, նույնիսկ Իսրայելը, Մեծ Բրիտանիան, բայց ոչ Հայաստանը։ Հայաստանն անգամ հստակ սահմանային բաժանում դեռևս չի ստացել, Հայաստանը դեռևս չի ստացել հստակ հավաստիացումներ գերիների փոխանակման հարցում։ Հայաստանը ստացել է միայն մարդասիրական օգնության խմբականակներ, ինչը էլ ավելի է թշվառ դարձնում ընդհանուր պատկերը։
Մյուս կողմից իսկ ինչպես պետք է ստանա Հայաստանն ավելին։ Հայաստանն ավելին պետք է ստանա ավելին խոսելու պարագայում։ Այսինքն ավելին ստանալու համար առնվազն պետք է ուզել, պահանջել այդ ավելին, ինչը նշանակում է դնել հարցադրումներ, առաջ քաշել իրավունքի խնդիրներ։ Դա առաջին հերթին նշանակում է կարգավիճակ և դրանից ածանցվող տարբեր հարցադրումներ, առավել ևս, որ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիան շատ հստակ, իսկ ԱՄՆ-ն բավականին թափանցիկ ակնարկով խոսել է դրա մասին, այդ խնդիրներին հետամուտ լինելու մասին։ Այդ իմաստով Հայաստանն առայժմ գործնականում լուր է։ Մյուս կողմից պարզ է, որ հարցերը գտնվում են Ռուսաստանի Դաշնության խնամքի ներքո, իսկ այդ երկրի նախագահը, եթե ինչ-որ բան գիտե, գոնե առայժմ չի ասում։ Այդ պարագայում իհարկե ըստ էության ոչ թե Արցախի, այլ ընդհանրապես Հայաստանի կարգավիճակի հարցն է սեղանին, այսինքն ներկայումս ինչ կարգավիճակ ունի Հայաստանը Արցախյան գործընթացում։ Ոչ թե Հայաստանի, այլ օտար երկրների շահեր։ Միանալ Ռուսաստանին, որ նորից կիսի գործող իշխանությունների հրաժարականը պահանջող 17 կուսակցություններից մեկի, մեկ Հայաստանի նախագահ Արտուր Ղազինյանը հայտարարել է, որ Ռուսաստանի Դաշնության հետ միութենական պետության ստեղծումը հնարավոր սցենարներից մեկն է։ Նույն Արտուր Ղազինյանը օրեր առաջ նշել էր նաև, որ անկախ նրանից, թե ով կլինի Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Ռուսաստանի միջնորդությամբ նոյեմբերի 9-ին կնքված համաձայնագիրը չեղարկել հնարավոր չի լինի, քանի որ դրա տակ ստորագրել է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի կարծիքով զարմանալի չէ, որ նման քաղաքական գործունեություն ծավալող ուժերի մասնակիցները այդպիսի հայտարարություններ են անում։ Դրանք ուժեր ու անհատներ են, որոնք սպասարկում են ոչ թե Հայաստանի, այլ օտար երկրների շահերը, Հայաստանի Հանրապետությունում։ Մենք ժամանակի ընթացքում կարող ենք տեսնել, որ Ռուսաստանի պաշտոնական շրջանակների կողմից ամեն կերպ գովազդվում է, որ գիտական հանրությունը ընդհանրապես Ռուսաստանում գիտական աշխատանքներ է ներկայացնում, որտեղ գովազդվում են խորհրդային միության վերականգնումը, հետխորհրդային տարածքի երկրների անկախությունից հրաժարման մղումը և պատերազմից հետո էլ Ռուսաստանում գործող, Ռուսաստանում բնակվող, սակայն հայկական արմատներով գործիչներ ու գիտնականներ զարմանալիորեն հիացական հայտարարություններ էին տարածում, թե Հայաստանը վերադարձավ Ռուսաստանի գիրկը, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Նրա դիտարկմամբ նման անհատները, քաղաքական գործընթացների նման մասնակիցները Հայաստանում այն մարդիկ են, ովքեր այլ երկրների շահերը սպասարկելու գործակալներ են։ Ամենայն հավանականությամբ նրանք ֆինանսավորվում են տարբեր երկրներից ու փորձում են առաջ մղել այդ երկրների շահերը Հայաստանում։ Կարծում եմ, Հայաստանում կան քաղաքական այնպիսի առողջ ուժեր, որոնք կարող են հասկանալ, որ այստեղ Հայաստանի շահինը շուտ ընդհանրապես չկա և սպասարկվում են այլ երկրների շահերը Հայաստանում։ Շատ դեպքերում, իսկ այդ դեպքերում ևս, դա արվում է հակառակ Հայաստանի շահի և պետականության։ Նման գործիչները պարզապես Հայաստանի հասարակությունում չպետք է տեղ ունենան ու առհասարակ հասարակության շրջանակներում որևէ աջակցություն չպետք է ունենան։ ԳԽ պատգամավոր Ազատ Աշակյանի կարծիքով նման նախադեպ եղել է Լենին ու Աթաթուրքն էին այն ժամանակ ծրագրել։ Հետագայում Լեռնային Ղարաբաղը դարձավ ավտոնոմ մարզ Ադրբեջանի կազմում։ Ինչ էր դա նշանակում։ Երբ Քելբաջարը, Լաչինը, Շահումյանի շրջանը, Գետաշենը, Արաքսի հովիտը դուրս էին թողնում ԼՂ ավտոնոմ մարզի սահմաններից, նույնպես քաղաքական ակցիա էր, այսինքն մասնատել Հայաստանում։ Ղարսը մի կողմում, Նախիջևանը մի ուրիշ կողմում, Շահումյանի շրջանը մի տեղ, Արաքսի հովիտը ուրիշ տեղ, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Նրա խոսքով այս քաղաքականության հետևանքը դարձավ Սումգայիթը ու Բաքուն 1988 և 1990 թվականներին և 2020 թվականի հաշտության հայտարարությունը։ Արցախը այդ ավտոնոմ մարզը կիսել, հիմա փաստորեն առաջարկություններ կան միացնել այդ բաժանարարին, որպեսզի նա նորից կիսի, ինչը կիսի, այսինքն միացնել Հայաստանը, Արցախը հանձնել Ռուսաստանի տնօրինությանը, դա կնշանակի հանձնել որպես հետագա բանակցությունների ամեն ինչի զուհակ։